Ես Հասմիկ Սայադյանն եմ։ Ժեստային մականունս է։ Շուտով կլրանա 6 տարին, որ աշխատում եմ այստեղ։ 2019 թվականի մայիսի 23-ին ընդունվել եմ աշխատանքի։ Այդ ժամանակ տնօրենը եղել է Գրիգորը։ Նա մտածում էր, որ խուլ եմ, կասկածում էր՝ ինձ աշխատանքի ընդունի, թե ոչ։ Մեկ օր կանչեցին փորձաշրջան՝ հասկանալու, թե ինչ պետք է անեմ։ Իմ ղեկավարը Անին էր։ Նա ասաց՝ դու մի մտածիր, ուժեղ և համարձակ եղիր, պետք է ուշադիր լինես, որպեսզի այցելուները ձեռք չտան նմուշներին։ Հարցրեցի՝ ես չեմ կարողանում խոսել, ինչպե՞ս բացատրել չի կարելի։ Նա ասաց՝ ձեռքով ցույց կտաք, որ չի կարելի։ Առաջին օրը փորձեցի, մի փոքր անհանգիստ էի։ Այցելուները գալիս էին, փորձում էին կպնել նմուշներին։ Ժեստերով բացատրեցի չի կարելի, և նրանք հասկացան։ Հեշտ էր ինձ համար, մեկ օր փորձեցի և լավ ստացվեց, կարողացա անցնել աշխատանքի։